Հարգելի գործընկերներ, ներողություն, բայց ես էլ պետք է շեղվեմ թեմայից։ Չէ, չէ, մի բան ասեմ, էլի ժոր, դուք վերջն եք, սենց բան գոյություն չունի։ Երևան Ստամբուլ չվերթը նախաձեռնվել է 2003 թվականին, առաջին չվերթը տեղի է ունեցել հոկտեմբերի 16-ին Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ, երբ մեր դաշնակցական գործընկերները արդեն եղել են իշխանության մեջ։ Չվերթը նախաձեռնվել է Ստամբուլյան ինչ-որ ընկերության և հայաստանյան Բագրատ Տուր ընկերության կողմից։ Չվերթը կանոնավոր կերպով գործել է մինչև 2015-16 թվականը, այնուհետև հայաստանյան շուկա է մտել թուրքական Atlas Jet ընկերությունը 2016 թվականին, ձեռք է բերվել երկկողմ համաձայնություն, որ դեպի Ստամբուլ թռել է հայկական ընկերությունը և դեպի Երևան թուրքական ընկերությունը։ Սա շարունակվել է մինչև 2019 թիվը, այնուհետև մնացել է միայն թուրքական ավիաընկերությունը դեպի կանոնավոր չվերթներով դեպի Երևան։ Այսինքն, այս փոքրիկ ուսումնասիրությունը ես կատարեցի իմ գործընկերների և համապատասխան ոլորտի մասնագետների հետ երևի 15 րոպեում, ուղղակի ուզում էի հասկանայի ինչն է պատճառը այդ ոգևորության։ Պարզվեց մի հատ էլ Անրիվատուրը պատկանում է Ռիփսիմե Ստամբուլյանին, պարզվեց, որ նա գումար է վաստակել Թուրքիա Հայաստանի քաղաքացիների տանելով։ Երես պաշտության բացառիկ օրինակ, սա խայտառակություն է, ժողովուրդ, ես չգիտեմ դուք ես ինչ եք անում, դուք պատկերացնում եք, եթե մենք մի կես ժամ զբաղվենք ձեզանով տակի ինչ ա մնալու, չի կարելի, ես ինչ եք անում, ժողովուրդ ջան, վերջացրեք, անհարմար է, անհարմար է ուղղակի։